Եվրամիությունը, որպես գլխավոր գրանտատու, հա, ունի որոշակի պայմաններ, սկզբունքներ, որոնց մենք պարտավոր ենք հետևել, եւ այդ պայմաններից առաջինը հետեւյալն է. Ուզում ենք օգտվել Եվրամիության ծրագրերից, ուզում ենք օգտվել Erasmus Plus կամ Jean Monnet կամ Horizon-ից կամ նմանատիպ այլ ծրագրերից. Տվյալ հաստատությունը պետք է գրանցված լինի պորտալում կամ քիչ առաջ ասեցի ֆտոպում. Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես պետք է գրանցենք. Սա հատկապես վերաբերում է այն հաստատություններին, որոնք մինչև այսօր չեն օգտվել նմանատիպ Եվրոպական կողմից ֆինանսավորող նմանատիպ տարբեր ծրագրերից. Պորտալում գրանցվելուց, պորտալում ճիշտ գրանցվելուց հետո դուք ստանում եք մի հատ չակերտներով հրաշք կոդ, 9 թվանոց կոդ, թե համարյանիշ ասենք, ինչպես ուզում եք ասեք, անգլերենով այդ կոչվում է participant identification կոդ, մեր լեզվի տակ մտածա որպես PIC. PIC կոդ. Երբ որ ձեզ զանգում են ու ասում են, գիտեք, մի հատ ծրագիր եմ ուզում գրել, կմասնակցեք, ու ասում եք, հա, երկրորդ հարցը 90% դեպքերում հետևյալն է. PIC կոդ ունեք, կամ ուղարկեք ձեր PIC կոդը, կամ սկսում են հավաքել PIC կոդերը. PIC կոդ չունեցաք, չեք կարող Եվրամիության ծրագրերից օգտվել. Այսօր մենք խոսելու ենք, թե ինչպես բացենք այդ PIC-ը, ինչ քայլեր է, ինչ քայլերով է կատարելու դա, եւ PIC կոդը ինչ վիճակներում կարող է լինել. Ուշացում դարձրեք մի հանգամանքի վրա, PIC կոդը կարող է լինել երկու կարգավիճակով, հա, առաջինը, երբ որ վալիդացված է, երկրորդը, երբ որ ինքը տալիս է, Եվրամիությունը ձեզ տալիս է այդ 9 թվանոց համարանիշը, սակայն ինքը վալիդացված չի. Եթե ինքը վալիդացված չի, դուք կարող եք ծրագրին մասնակցել, բայց երբ որ ծրագիրը շահում է, grant agreement-ը չի ստորագրվի, դուք չեք կարող այդ grant-ից օգտվել, եթե վալիդացված չի ձեր PIC-ը. Այ հիմա շատ հաստատություններ, մասնավորապես միջին մասնագիտականների մասին է խոսքը, որոնք այս կամ այն ձևով արդեն փորձում են ինչ-որ ծրագրերի մասնակցել, թեկուզ արտասահմանյան գործընկերների միջոցով, բախվում են այդ փաստին, երբ որ իրենք գրանցված են, չունեն այդ PIC-ը, ու անհանգստացած ասում են, վայ, չունենք, ինչ կարող ենք անել. Հիմա ես ես կարող եմ ասել, ինչ կարող ենք անել. PIC-ի համար կարող եք շատ շտապ գրանցվել, այդ ընդամենը մի 30-40 րոպե է տևում, և դրանից անմիջապես հետո դուք ստանաք այդ 9 թիվը, ճիշտ է, ինքը կլինի դեռ չվալիդացված, բայց այդ 9 թիվը հերիք է ձեզ ծրագիր մասնակցելու համար. Իսկ ծրագրի արդյունքները արդեն կիմանաք մի քանի ամիս հետո, այդ մի քանի ամսվա ընթացքում դուք հաստատ այն կանեք, ինչ որ հիմա ցանկանում եմ ներկայացնել, վալիդացման համար, հա, այն փաստաթղթերը կներբեռնեք, որպեսզի ձեր PIC-ը վալիդացվի. Այնպես որ խնդրում եմ չանհանգստանալ, եթե այնուամենայնիվ PIC չունեք, բայց ծրագիր կա, որ մասնակցում եք, մասնակցեք, գրանցվեք, որ հետո ժամանակի ընթացքում վալիդացումը կանեք. Հիմա ով կարող է տվյալ հաստատությանը գրանցել? Տեսականորեն ցանկացած մարդ, ով աշխատում է տվյալ կազմակերպությունում, հաստատությունում կամ լիազորված է տվյալ հաստատության կողմից, կարող է հաստատությունը գրանցել պորտալում, բայց եկեք խոստովանենք, որ ճիշտ չի լինի, որպեսզի ամեն մարդ դա անի, ցանկալի է, որպեսզի այն հաստատությունը, որը դեռ գրանցված չի, հաստատության ղեկավարությունը կամ իրանց միջազգային պատասխանատուները մեկ անձ, ով անգլերենից լավ է, նշանակի, սովորաբար ցանկալի տարբերակ է, բայց դա հաստատության որոշելիքն է, լինի միջազգայինի պատասխանատուն կամ միջազգայինի օղակը, բայց կրկնեմ, ցանկացած մարդ կարող է դա անել, ամեն հաստատություն թող ինքը, հա, դա որոշի, եւ տվյալ մարդուն հանձնարարի, որպեսի հաստատությունը գրանցի պորտալում. Այն անձը, ով որ պատրաստվում է դա անել, մի հատ ինքը պետքա գրանցվի պորտալում. Դա շատ հեշտ է, ընդամենը 5-10 րոպե է տևում, հա, եւ այն մարդը, ով որ հաստատությունը գրանցում է պորտալում իր գրանցումից հետո, տվյալ անձը կոչվում է սև ռեգիստրան, խնդրում եմ այդ տերմինի վրա եւս ուշադրություն դարձնել, որտեւ այդ անձից բավականին մեծ բան է կախված, այդ անձը շատ մեծ լիազորություններ ունի պորտալում հաստատության տվյալները կառավարելու տեսանկյունից, քանի դեռ չի հաստատվել լիարը։
Ինչ ա լյարը, քիչ հետո ավելի մանրամասն կբացատրեմ։ Հիմա, ոնց ենք հաստատությունը գրանցում։ Երբ որ դուք ինքներդ կամ այն անձը, որը որ հաստատության կողմից երաշխավորված է, լիազորված է հաստատությունը գրանցելու համար, երբ որ տվյալ անձը լոգին է լինում իր ֆտոկում, մոտավորապես այսպիսի պատկեր է տեսնում։ Եվ երբ որ ինքը երկրորդ պատուհանի վրա կանգ է առնում, այստեղ կարող եք տեսնել participant register կոճակը։ Սեղմում եք participant register կոճակի վրա և այսպիսի պատուհանը բացվում։ Հիմա, այս պատուհանը երկու մաս ունի։ Շատ հնարավոր է նման դեպք եղել է բուհերից մեկի հետ, ես տեղյակ եմ, շատ հնարավոր է տվյալ բուհը ունի պիկ գրանցված է պորտալում, բայց կամ ղեկավարությունը չգիտի, կամ միջազգային օֆիսը չգիտի, եւ այլն։ Հիմա, ինչ կարող եք անել։ Երբ որ դուք participant register-ի վրա սեղմում եք եւ բացում եք պատուհանը, ցանկալի է մի հատ այնուամենայնիվ ստուգեք։ Միգուցե ձեր հաստատությունը գրանցված է։ Այդ դեպքում արդեն search pick-ի վրա եք սեղմում, ձեր հաստատությունը պատուհանը բացում, ձեր հաստատության անունը ճիշտ գրում եք եւ ցանկից նայում եք, կա թե չկա։ Ա երբ որ չկա, երկրորդ մասին եք անցնում։ Register your organization-ին եք անցնում։ Այն որ արդեն այդ register-ի վրա սեղմում եք, մոտավորապես այսպիսի պատուհան է բացվում 6 քայլերով։ Առաջի քայլի տակ identification-ը գրում եք ձեր հաստատության անվանումը, երկիրը եւ այլն, այստեղ ինչ որ բարդ problem չկա։ Մի հատ կարևոր հանգամանքի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել։ Նայեք, շատ եվրոպական համալսարաններ, երբ որ ուզում եք իրենց պիկը գտնեք, իրենց համալսարանների անունները գրանցում են ազգային լեզվով։ Դե մեր տարբերակում ես կարծում եմ այնուամենայնիվ ճիշտը կլինի անգլերեն տարբերակով գրելը։ Մի խոսքով, առաջի քայլը identification mass-ը, երբ որ լրացնում ենք, ուշադրություն, ամենախորամանկ մասերից մեկը հաստատության գրանցման տեսակետից։ Սենց բան է բացվում։ Նու, ինչ որ առաջարկվող մասեր են բացվում։ Ես այս մի քանի օր առաջ եմ փորձել, ինչ որ սովորական գոյություն չունեցող հաստատություն եմ փորձել գրանցել, որ կարողանամ նկարներ անել ձեզ ցույց տալ, եւ այդ հաստատության անվանումը Armenian National University էր։ Armenian National։ Երբ որ այդ երկու բառերը գրում ենք կամ երրորդ բառն են գրում, առաջին հերթին պորտալը, ֆտոպը, ձեզ մի քանի տարբերակներ ա բերում, ասում ա կարող ա դուք այդ նկատի ունեք։ Եվ ինքը հլը տեսեք բերել ա մեր համալսարանը, որտեղ 3 համընկնող բառ է եղել, եւ այլն։ Այդ մասը շատ խորամանկ մաս է։ Ներքևի մասում կա երկու տարբերակ. Previous and continue registration։ Ուշադրություն, շատ հաճախ այդ տարբերակները կարող են չերևալ, այսինքն իրան այդ լիստի տակն է։ Ու սենց շփոթվում ենք, ասում ենք ինչ կարող ենք անել։ Եվ երբ որ մենք տեսնում ենք, որ այդ տարբերակներից ոչ մեկը չկա, հա, տալիս ենք continue, սեղմ ենք continue կոճակը, եւ արդեն գալիս է երկրորդ մասը, այստեղ արդեն մենք սկսում ենք լրացնել մեր հաստատության տվյալները։ Այստեղ ինչ որ առանձնահատուկ դժվար բան չկա, բայց բնականաբար ճիշտ կլինի ձեր հաստատության տվյալները ժամանակից շուտ ունենալ, որպեսզի ժամանակ չկորցնեք, էլի, եւ միանգամից կարողանաք լրացնել, կամ պարտադիր լրացման դաշտեր, որոնց դուք պարտավոր եք հետեւյալ։ Հաջորդ կետում գալիս է legal information mass-ը, հա, այս legal information mass-ում կխնդրեմ շատ ուշադիր լինել։ Ուրեմն, տվյալ հաստատությունը, որը ցանկանում եք գրանցվել, երկու կարգավիճակ կարող է ունենալ. հանդես գալ որպես natural person կամ legal person։ Օրինակ մեր ՄԿ-ու հաստատությունները բնականաբար legal-ի տակ են գալիս։ Այս մասը ամենակարևոր մասերից մեկն է, որ պետք է լրացնենք։ Ինչի՞։ Որովհետև այս մասում արդեն դուք գրում եք ձեր հաստատությունը, շահ հետապնդող է, շահ հետապնդող չի, ինչ տեսակ է, բարձրագույն ուսումնական հաստատություն է, միջազգային հաստատություն է,
թե կարող է, չգիտեմ, հիմնադրամը կխնդրեմ ուշադիր լինել այս հատվածի վրա, որտեղ եթե ճիշտ չլրացնեք, օրինակ, natural attack, օրինակ եմ բերում, հա, հետո այնքան դժվար է լինելու, ցավոք սրտի ես էլ փորձում եմ, այնքան դժվար է լինելու Եվրամիության ապացուցել, որ ես սխալվել եմ, խնդրում եմ դաուղեք, լրացուցիչ փաստաթղթեր պետք է ներբեռնենք պորտալ, իրանք ստուգում են, բնականաբար այդ ամեն ինչի վրա ժամանակացածում եւ այլն եւ այլն։ Դրա համար այն անձը, որը հաստատության կողմից երաշխավորված կլինի պորտալում հաստատությունը գրանցելու համար, մի հատ լավ կլինի կարևորագույն փաստաթղթերը վերջնի իրա ձեռքը տալ, սկսած հաստատության կանոնադրությունից, վերջացած ռեգիստրում գրանցման փաստաթղթից։ Այդ մասը լրացնելուց հետո արդեն գալիս է 4-րդ մասը, փակել եմ այդ հատվածը, որովհետև նորից եմ կրկնում, ես ուղղակի սենց կեղծ ինչ որ գոյություն չունեցող բան է բացել, երևում է արդեն այն անձի անունը, ազգանունը եւ իմեյլը, ով որ գրանցում է տվյալ հաստատությունը, վերջում գալիս է, այսպես ասած, հանրագումարային մասը, որտեղ կարող եք տեսնել հաստատության բոլոր տվյալները, եւ երբ որ մենք համոզվում ենք, որ ճիշտ ենք արել, ամենավերջին կոճակն է գալիս։ Վերջ հաստատության գրանցումը գոնե առաջին մասով ավարտեցին։ Հիմա խնդրում եմ ուշադրություն դարձնեք այս հատվածի վրա։ Տեսնում եք, ինը թվից բաղկացած կոդը, այդի հենց այն պիկ կոդն է, որի համար մենք այդքան չարչարվեցինք։ Տեսեք, կրկնվեմ, ես կիրակիորդն եմ այդ կեղծ, այս գոյություն չունեցող գրանցումը կատարել, որ կարողանամ ձեզ համապատասխան նկարները ցույց տալ, ինքը միանգամից ինձ պիկը տվեց, այսինքն այն, դե մեր գուհերը բոլորը պիկ ունեն, այն մասնագիտական կրթական հաստատությունները կամ այն հաստատությունները, որ հիմա մասնակցում են մեր հանդիպմանը, չունեն այդ պիկը, բայց հենց հիմա հրավեր ունեն որևէ ծրագրի մասնակցելու, օրինակ մենք հիմա տենց փորձ ունենք մեր մասնաճյուղերից մեկի հետ, ընդամենը տեսեք մի 20-30 րոպե հետևում դեռ մի փոքր էլ ավելի կարճ, միանգամից այդ պիկը կարող եք ստանալ, եւ այդ պիկը կտրամադրեք գլխավոր կոորդինատորին, եմ գլխավոր կոորդինատորը կօգտագործի։ Ուշադրություն, երբ որ մենք ցանկանում ենք կոնսորցիում կազմել, ասեցի, երկրորդ կամ երրորդ հարցը հետևյալն է. Պիկ ունեք, եթե ունեք, տվեք մեզ, ինչի՞։ Այս պիկ կոդի տակ ամբողջականացված է բոլոր այն ինֆորմացիան, որը այստեղ դուք լցնում եք, այսինքն գլխավոր դիմումատուն կոորդինատորը ձեր պիկը հերիք է տեղադրի դրամաշնորհային ծրագրի պորտալում հատկացված, այդպես է կոչվում, Hard A, հերիք է տեղադրի ձեր պիկը այնտեղ, այն ինֆորմացիան, որը որ դուք այստեղ հավաքել եք, ավտոմատ հայտնվում է Hard B-ում, որը դրամաշնորհային ծրագրի կարևորագույն կետերից մեկն է։ Եվ երբ որ այդ ամբողջ գործողությունները կատարում եք, այսպիսի մոտավորապես պատկեր է հայտնվում, տեսեք, արդեն ունենք գրանցված հաստատություն, Ermina National University, տակը իրա պիկն է, իսկ մինչհետ, եթե ուշադրություն դարձրեցի, նման պատկեր մենք չունենք, դատարկ էր այդ ամեն ինչը, եւ տվյալ հաստատության ներքևում կան մի քանի թաբեր կամ պատուհաններ, որոնց վրա սեղմելով ներողություն, ահա, որոնց վրա սեղմելով մենք տարբեր ենթաբաժիններ են գնում եւ տեսնում ենք այն ամբողջ ինֆորմացիան, որը մեր հաստատության մասին կա, օրինակ legal information-ը, legal information-ը ամենածավալուն մասն է, այս մասն է հայտնվում պիկը Hard A-ում տեղադրելու ժամանակ, գրանտներ գրելու ժամանակ, դրա համար այդ շատ կարևոր է, որ դուք ճիշտ լրացնեք։ Այստեղ կարող եք տեսնել, եկեք սենց ասեմ, ամենապատասխանատու անձանցից մեկի տվյալները, որը կոչվում է լիար, բանկային տվյալները, որոնք բանկային տվյալները կարող են լինել միայն այն ժամանակ, երբ որ որոշակի գործողություններ եք կատարում, հեսա քիչ հետո կասեմ ինչ գործողություններ,
ֆինանսական կարողությունների մասին հատկապես, երբ որ դուք գլխավոր գրանտատ ունեք, խնդրում եմ ուշադրություն դարձնել մեսիջներ մասին, որովհետև այդ մեսիջներ մասում դուք ստանում եք բաներ, տարբեր տեսակի նամակներ Եվրամիությունից, պարտադիր ուշադրություն դարձրեք դոկումենտներ բաժնին եւս, որտեղ ստեղ եք լսնելու այն բոլոր օժանդակիչ փաստաթղթերը, որոնք հարկավոր են ուշադրություն ձեր պիկի վալիդացիայի համար։ Մինչև հիմա ինչ արել եք, դեռ պիկի ստանալներ, բայց այդ պիկը վալիդացնելու համար մենք պետք է փաստաթղթեր ներբեռնենք, ներբեռնում ենք հենց այդ փաստաթղթեր մասում։ Հիմա ենթադրենք, այդ ամեն ինչը կատարեցինք, բա հետո հաջորդ կարևորագույն քայլը պիկի վալիդացումն է։ Պիկի վալիդացումը կարող է ընթանալ 10 օր հետո էլ, չգիտեմ, կարող է 1 ամիս հետո էլ դիմել, բայց դեր իմաստ չունի էլի երկարաձգելը, միանգամից ճիշտ է, որ այդ ամեն ինչը սկսվի։ Ինչպես ենք դա իրականացնում։ Լսեք, պիկի վալիդացիայի համար, այսինքն հաստատելու համար, իսկ հիշեցնեմ, մինչև պիկը վալիդացված չեղավ, մենք կարող ենք ծրագրին դիմել, բայց չենք կարող դրամաշնորից օգտվել։ Պիկի վալիդացիայի համար երկու կարևորագույն փաստաթուղթ կա, որ պետք է կազմվի եւ ներբեռնվի այն փաստաթղթերի մասում։ Առաջինը կոչվում է Legal Entity Identification Form, երկրորդը Official VAT Document կամ կարծեմ իրանունը, եթե չեմ սխալվում, Financial Identification-ը, ուշադրություն, այստեղ կարող եք տեսնել այն link-ը, որով կարող եք ներբեռնել տվյալ երկու կարևորագույն փաստաթղթերը։ Սակայն ուշադիր եղեք, որ առաջին փաստաթուղթը legal entity-ի մասին 3 տարբեր տեսակներ ունի. Private legal entity, public legal entity եւ natural person։ Դե կախված նրանից ձեր հաստատությունը որին է պատկանում, համապատասխան legal entity-ի ֆորմը կարող եք բանանել, download անել, ինքը PDF-ա, բայց հնարավորություն է տալիս այս մասերում վրա աշխատել։ Լրացնում եք տվյալները օգտվելով ձեր պետական ռեգիստրի տվյալներից, այստեղ նաև ձեր ՎԱՏ-ն կարծեմ հարցնում, երբ է հիմնադրվել տվյալ հաստատությունը եւ այլն, եւ տվյալ հաստատուղթը պետք է ստորագրվի, կնիքվի տվյալ հաստատության ղեկավարի կողմից։ Նո, ռեկտորն է, թե տնօրենն է, այդ արդեն կախված է հաստատության տեսակից։ Երկրորդ փաստաթուղթը, որ պարտադիր պետք է ներբեռնվի պորտալ պիկի վալիդացիա եւ հետագայում գրանտներից օգտվելի համար, Financial Identification-ն է։ Այստեղ արդեն ձեզ օգնության է հասնում ձեր հաստատության հաշվապահությունը։ Տեսեք, երկու տարբերակ ունեք։ Դուք կարող եք համ ձեր դրամային հաշվի վերաբերյալ փաստաթուղթը ներբեռնել, կարող եք եվրոն ներբեռնել, մի խոսքով դուք եք որոշում, բայց բնականաբար եվրոն է ճիշտ, կարող է երկուսն էլ լինի, բայց եվրոյի ներկայությունը պարտադիր է, որտեղ ծրագիրը շահելու դեպքում ձեր եվրո հաշվի համարի վրա է փոխանցվելու տվյալ գումարը։ Ավելին ասեմ, ենթադրենք ներբեռնել եք ձեր հիմնական եվրո հաշիվը, հա, եւ դա հաստատվել է։ Եվ ծրագիրը շահել եք։ Ծրագիրը շահելուց հետո հիմա մեխանիզմը փոխվել է, մոտավորապես ամիս ու կես ժամանակ ունեք այդ գրանտը պատրաստելու համար։ Տեսեք, եթե ձեր հաստատությունը ցանկանում է, որ դրամաշնորի գումարը նստի առանձին հաշվի վրա, հատկապես եթե առանձին եվրո հաշվի վրա եւ ոչ թե հիմնական, հատկապես եթե դուք հիմնական գրանտ ստացողն եք, այսինքն կոորդինատորն եք, այդ դեպքում արդեն ճիշտ կլինի, երբ որ տեսնում եք գրանտը շահել եք, անմիջապես այս financial identification-ի երկրորդ ձևը պատրաստել նոր բացված եվրո հաշվով, եթե ուզում եք այդ նոր բացված օգտագործել, ներբեռնել այնտեղ, որովհետև grant agreement-ի ստորագրումից առաջ ձեզ կցված կոնտակտային անձը, որը կոչվում է project officer, project officer-ը պարտադիր ստուգում է տվյալ հաշվի առկայությունը, կամ հիմնական, կամ լրացուցիչ, կապ չունի, բայց ինքը այդ հաշիվը ստուգում է, ու որ ժամանակ չծախսեք, կարող եք դա նախորոք անել, բայց կավլիցի, եթե դուք ուզում եք ձեր հիմնական եվրո հաշիվը օգտագործել, կարող եք դա էլ անել։ Հիմա տեսեք, առաջին փաստաթուղթը ստորագրվեց, կնիքվեց ձեր հաստատության
ռեկտորի կամ տնօրենի կողմից, երկրորդը արդեն հաշվապահության հետ կապված գործընթաց է, երկրորդը պետք է կնիկվի ստորագրվի համ հաստատության, համ էլ այն բանկի կողմից, որտեղ ունեք տվյալ հաշվեհամարը, այսինքն պետք է թուղթը գնա բանկը կնիկի ստորագրին, որ ներբեռնեք պորտալ։ Հիշում եք, ասեցի մի հատ կարևորագույն դեր կա, որը կոչվում է LIAR, հետո այս մասին քիչ հետո կխոսենք, հա։ LIAR-ը ցանկացած հաստատության կողմից պետք է հաստատված լինի։ Գրանտը չեք ստանա, նույնիսկ եթե ծրագիրը շահել է, բայց գրանտ չեն տա, եթե դուք LIAR նշանակված չունեք։ LIAR-ը այն անձն է, ով որ կառավարում է ձեր պորտալը։ Ցանկալի է այն հաստատությունները, որոնք գրանցված են դեր պորտալում, ցանկալի է, որպեսզի տվյալ հաստատությունը հենց այն մարդուն խնդրի գրանցումը կատարել, ով որ հետագայում դառնալու է LIAR։ Բա LIAR-ին ո՞նց ենք հաստատում։ LIAR-ը հաստատությունը չի որոշում։ LIAR-ը նշանակվում է հաստատության կողմից, այսինքն հաստատությունը Եվրամիության ասում է, այ ուզում եմ տվյալ անձը լինի LIAR-ը։ Բայց LIAR-ը հաստատվում է Եվրամիության կողմից, հաստատվելու համար 4 տարբեր խմբի հաստատքներ պետք է ներբեռնեք պորտալ։ Առաջին այդ LIAR appointment letter-ն է, ուշադրություն, LIAR appointment letter-ը ավտոմատ է գեներացվում։ Երբ որ դու պորտալում այնտեղ appointment LIAR կա, LIAR-ի տեղը եթե նշանակված չի, appointment get կա, սեղմում եք կոճակը, սեղմում եք դրա վրա եւ ինքը ավտոմատ գեներացվում է մի հատ հաստատուղ, որը պետքա download անեք, որը պետքա ստորագրվի կնիքվի, ընդ որում ինքը ավտոմատ բոլոր տվյալները պարունակում է, ստորագրվի կնիքվի տվյալ հաստատության ղեկավարի կողմից, դա մեկ։ Երկրորդը մի հատ դեկլարացիա է, declaration, որը ստորագրվում կնիքվում է կրկին տվյալ հաստատության ղեկավարի կողմից, ինքը եւս ավտոմատ գեներացվում է, այս declaration-ը հավաստում է, որ ես ռեկտորն եմ տվյալ համալսարանի կամ ես տնօրենն եմ տվյալ հաստատության, հա։ Պարտադիր պետք է կցվեն նաև անձնագրի սկանավորված տարբերակները եւ մի հատ էլ կարևոր փաստաթուղթ կա։ Տվյալ փաստաթղթով պետք է ապացուցվի, որ տվյալ անձը, ով է տնօրենը կամ ռեկտորը, լիազորված է տվյալ հաստատության կողմից հանդես գալ որպես legal representative։ Այսինքն տվյալ անձը, տվյալ ռեկտորը կամ տնօրենը կամ միգուցե պրոռեկտորն է, հաստատությունը ինքն է որոշում, բայց մեծամասամբ ինչքան գիտեմ ռեկտորներն են էլի հանդես գալի կամ տնօրենները, հա, տվյալ փաստաթուղթը պետք է ապացուցի, որ տվյալ անձը, ում անձնագիրը կցված էր այստեղ եւ ով ստորագրել էր առաջի երկու փաստաթղթերը, իրավասու է ներկայացնելու համալսարանը եւ հանդես գալ որպես legal representative։ Այս արդեն ինքը ֆորմա չունի, ինքը template չունի, տարբեր հաստատություններ տարբեր ձևով են կազմում եւ ներբեռնում։ Օրինակ հաստատություն կա իր բանով, գերբով, բլանկի վրա է անում եւ այլն, եւ այլն։ Հիմա այս 4 խմբի հաստատքները ներբեռնվում են պորտալ եւ որոշակի ժամանակ է անցնում, մինչեւ Եվրամիության որևէ լիազոր ներկայացուցիչ ստուգում է դրանք։ Ստուգելուց հետո տվյալ անձը, ով որ ներկայացված են որպես LIAR-ի տեխնացու, մել է ստանում, որ ենթադրենք, հա, հաստատվել է։ Եթե չի հաստատվում, գիտեք, իրանք սովորաբար այլ հաստատքներ են պահանջում, նույն կախված է արդեն իրավիճակից։ Հիմա անցնենք հաջորդ կետին, որն է դերերի բաշխումը հաստատության ներսում։ Դերերից մեկի մասին անընդհատ խոսեցի, LIAR-ը։ Եկեք վերջ-վերջո հասկանանք LIAR-ը ինչն է։ Պորտալում հաստատությունը ունի երկու խումբ դերեր։ Առաջինը organization դերերն են, երկրորդը project կամ contract դերերն են։ Ես այսօր չեմ խոսի
ծրագրային կամ project roller-ի մասին, ինչի, որովհետև project roller-ը լինում են այն ժամանակ, երբ որ դուք ծրագիրը շահում եք։ Բայց քանի որ մեր այսօրվա ներկայացումը, հանդիպումը հիմնականում նախատեսված է սկսնակների համար, եկեք քննարկենք organization roller-ը, այսինքն այն դերերը, որոնք պորտալում պետք է Երևան կազմակերպության կողմից։ Հա? Okay. Առաջի ամենակարևորագույն դերերից մեկը legal entity appointed representative-ն կամ կրճատ լիարը։ Լիարը ինչ իրավունքներ ունի։ Տեսեք, լիարը իրավունք ունի փոխելու կազմակերպության տվյալները։ Լիարը կարող է ավտոմատ ծանուցում ստանալ, որ իր հաստատության պիկը օգտագործվել է։ Օրինակ, ցանկացած անձ, երբ որ փորձում է մեր հաստատության պիկը օգտագործի մեր ագրարային համալսարանի, ես ավտոմատ ծանուցում եմ ստանում, որ ինչ որ մեկը տվյալ հաստատությունը ձեր պիկը օգտագործել է ինչ որ ծրագրի համար։ Լիարը հնարավորություն ունի ստանալու նաև ծանուցումներ, թե արդյոք տվյալ ծրագիրը շահել է, թե մերժվել է։ Այսինքն լիարը այսպես ազատ հնարավորություն ունի տարբեր ինֆորմացիա ստանալու տեսանկյունից։ Լիարը այն անձն է, որը առաջի կոնտակտն է ապահովում տվյալ հաստատության և որևէ այլ հաստատությունների միջև։ Օրինակ, եթե հաստատություններից մեկը հարց ունի ձեզ կամ ինչ-որ մի հարցով է դիմում, ինքը չի տեսնում, ով է լիարը տվյալ հաստատության, չի տեսնում։ Այնտեղ ուղղակի տեղ կա, գրված է դիմել լիարին, ինքը գրում է, կրկնեմ, ինքը չի տեսնում ով է, ոչ մելն է տեսնում, ոչ անուն ազգանունը։ Եվ լիարը արդեն իր մելին նամակ է ստանում, որ տեսեք, սենց նամակ է ստացել, լիարը մտնում է պորտալ, տեսնում է, թե ինչ հարցով են իրեն դիմել, հա։ Այսինքն լիարը բավականին լիազորություններ ունի, բայց անսահման չի։ Օրինակ լիարը ծրագիրը շահելուց հետո որոշակի սահմանափակումներ ունի, ինքը տեսնում է, որ այդ ծրագիրը շահել է, բայց մինչև շահված ծրագրի կոորդինատորը լիարին թույլ չտա, լիարը չի կարող տեսնել որոշակի մանրամասներ տվյալ ծրագրի հետ կապած, բայց այդ մասին չեմ ուզում խոսել, որտեղ դա արդեն շահած ծրագրերին է վերաբերում, լավ։ Հա, եւ խնդրում եմ մի բանի վրա էլ ուշադրություն դարձնել, լիարը կարող է նշանակվել միայն պիկի վալիդացիայից հետո։ Եթե դուք չունեք վալիդացված պիկ, դուք դեռ իրավունք չունեք լիարի նշանակելու։ Լավ, ենթադրենք, մեր հաստատության անվանումն է փոխվել կամ, չգիտեմ, ինչ որ կարգավիճակ է փոխվել, հաստատության ղեկավարն է փոխվել կամ որևէ բան նախկինում սխալ են գրել եւ այլն բան։ Կարող ենք փոխել այդ տվյալները։ Իհարկե կարող ենք փոխել այդ տվյալները։ Ինչ ենք անում։ Մտնում ենք պորտալ, ձախ կողմի վրա կարող ենք տեսնել My Organization tab-ը, սեղմում ենք My Organization-ի վրա եւ հայտնվում է այն հաստատությունները, որոնց հետ դու կապված ես։ Ու կոնկրետ մեր դեպքում Armenia National University-ն է։ Armenia National University-ի վերջում կարող ենք տեսնել Action կոճակը։ Երբ որ Action-ի վրա սեղմում ենք, 4 նու կախված ձեր դերից, ես քանի որ մեր համալսարանի լիարն եմ, Action-ի վրա սեղմելուց ավելի երկար մենյու է բացում, բայց եթե լիար չեք, այդ ժամանակ բաց ուզում եք, հա, լիար դառնալ, այդ ժամանակ արդեն 4 հատանոց կոճակ է բացվում, սեղմում եք modify organization-ը, modify organization-ը սեղմելուց հետո կարող եք կատարել այն փոփոխությունը, որը ցանկանում եք կատարել, օրինակ բանկային հաշվեհամարն է փոխվել։ Բայց խնդրում եմ ուշադրություն դարձնել մի կարևոր հանգամանքի վրա։ Շատ փոփոխություններ դուք պետք է հաստատեք կծված փաստաթղթով։ Օրինակ, եթե ես հաշվեհամարն եմ փոխում, մինչև նոր financial identification form-ը լրացրած, ստորագրած չներբեռնեմ, չի փոխվի այդ հաշվեհամարը։ Կամ եթե կարգավիճակն է փոխվել, նման բան, ես պետք է համապատասխան փաստաթուղթ ներբեռնեմ, որ ցույց տամ կարգավիճակը փոխվել է։ Այդ իմ ասած բոլոր փաստաթղթերը ներբեռնում ենք դոկումենտներ կամ documents բաժնի վրա, եւ եթե documents բաժնի վրա սեղմենք, հա, ներբեռնել կոճակը սեղմենք, տարբեր
կարգերի փաստաթղթերի անվանումներ են գալու, դրանցից որևէ մեկը ընտրում ենք, կա նաև սենց ընդհանուր տարբերակ ADR-ը կոչվում, եթե որևէ մի անվանում մեզ չի բավարարում, եւ տվյալ ֆայլը ներբեռնում ենք եւ որոշակի ժամանակ անց արդեն պատասխան ենք ստանում, արդյոք հաստատվել է թե չէ։ Դուք այդ նամակները, notification-ները պարտադիր ստանում եք։ Հնարավոր է արդյոք փոխել կազմակերպության դերերը։ Այո, հնարավոր է դերերը եւս փոխել, այնպես որ կարող եք համ legal representative-ին փոխել, համ financial պատասխանատուին, ով որ ֆինանսական փաստաթղթերի ստորագրման համար է պատասխանատու եւ այլն։ Մի կարևոր հանգամանքի վրա եմ ուզում ուշացում դարձնել, որի մասին քիչ առաջ ասացի, մինչեւ լիարի հաստատելը, տվյալ անձը, ով կարող է դառնալ լիար, կամ միգուցե ինքը չի դառնում, ուրիշն է դառնում, եւ ով որ գրանցում է հաստատությունը, կոչվում է սև ռեգիստրանտ։ Սև ռեգիստրանտը գրեթե այն լայն հնարավորություններ ունի, գրեթե եմ ասում, ինչ որ լիարը, մինչեւ այն պահը, քանի լիարը չի հաստատվում։ Հենց որ լիարը հաստատվեց, սև ռեգիստրանտը այլևս հնարավորություն չունի օգտվելու այն չակերտավոր արտոնություններից, որը քիչ առաջ ասում եմ։ Ուշադրություն, շատ ուղեր բախվում են հետևյալ պրոբլեմին։ Լիարը կա, բայց շատերը չգիտեն այդ մասին, նույնիսկ հաստատության ղեկավարությունը չգիտի այդ մասին, հետո տվյալ անձը տեղափոխվում է այլ աշխատանքի, եւ վերջ, ինքն էլ այնքան բարեխիղճ չի, որ զգուշացնի, ասի, ախր ես մեր համալսարանի լիարն եմ, եկեք փոխենք, նոր մարդու նշանակենք, որ գնա, եւ համալսարանը կամ հաստատությունը կանգնում է մեծ գլխացավանքի առջեւ։ Դրա համար ցանկալի է լիար ընտրել այն անձին, ով շատ թե քիչ պատասխանատու է, եւ տեսականորեն հնարավոր է, որ երկար ժամանակ կապված լինի համալսարանի հետ։ Ցանկալի է նաեւ բացի լիարից նշանակել նաեւ account administrator եւս։ Account administrator-ը գրեթե նույն ֆունկցիաներ ունի, ինչ որ լիարը։ Եվ եթե հանկարծ լիարը արգելափակվի կամ ինչ որ խնդիրներ առաջանան, եթե account administrator նշանակած չունենա, այդ ժամանակ մեծ խնդիրներ է ունենալու պորտալում ձեր հարցերը լուծելու համար։ Ցանկալի է նշանակել account administrator եւս։ Legal signature-ին հիմնականում հաստատության ղեկավարներն են հանդես գալիս, կա հաստատություն, որտեղ financial signature-ի որպես հանդես է գալիս հաշվապահական ոլորտում։ Հաստատություն կա, որ կրկին ղեկավարն է ասում հաստատության, որ financial mass signature-ին ինձ դրեք, հա, սրանք էլ հիմնական դերերն են, որոնք organization role-երի մեջ են մտնում։ Եվ հավանաբար նախավերջին սլայդը, եկեք սենց հակիրճ ասենք, ինչ ենք անում, ոնց ենք անում, որպեսզի գրանցվենք պորտալում, գրանցենք հաստատությունը պորտալում, առաջին հերթին տվյալ անձը լիազորված է, ինքը պետք է գրանցվի, հետո գրանցի կազմակերպությունը այն մեխանիզմներով, որոնք ասեցի, այնուհետև պիկ անմիջապես ստանալուց հետո, երբ ուզում ա, բայց ցանկալի է շուտ բնականաբար վալիդացիայի համար ներբեռնի առաջ հաստատությունը, հենց պիկը վալիդացվեց, նշանակեն լիարին, ներբեռնեն ֆինանսական փաստաթղթերը, դերեր նշանակեն եւ այլն եւ այլն, այս վերջի կետին եւս ուշացում դարձեք, որտեղ այնուամենայնիվ ԵՄ-ի կողմից անընդհատ ինչ որ լրացուցիչ հավելյալ օժանդակից փաստաթղթեր եւս գալիս են, եւ այդ ամեն ինչից հետո օգտվել ԵՄ-ի դրամաշնորհային ծրագրերից, որովհետեւ դրանք ģեր հնարավորություններ են բացում տարբեր երկրների համար, ցանկալի է օգտվենք դրանցից եւս։ Հիմա ամենավերջին մասը, քանի որ ինտերնետային անվտանգությունը, թվային անվտանգությունը կամաց-կամաց բարձրանում է եւ այլն, հա, Եվրամիությունը մի քանի ամիս առաջ որոշեց, որ հասարակ փասվորդի փոխարեն կամ փասվորդին զուգահեռ օգտագործեն նաեւ կրկնակի անվտանգության կոդ եւս, որն է հեռախոսային հավելվածը։ Ինչ այդ նշանակում, այդ նշանակում է, որ արդեն մուտք գործելու համար դուք ոչ թե անընդհատ ձեր password-ն եք հավաքելու, այլ ձեր հեռախոսի հավելվածով եք ապացուցելու, որ դուք տվյալ անձն եք, ուզում եք մուտք գործել։ Այլ շատ սխալներ հենց այստեղից են գալիս, երբ որ մարդիկ ներքևում այդ երկրորդ
եկեք ասենք հավաստումը կամ կոդը ակտիվացնում են, որը հավելվածով է, հա, իրականացնում, իրանք ակտիվացնում են, բայց անընդհատ փորձ են անում մտնել password-ով այս հատվածի վրա ուշացում չեն դարձնում եւ իրանք արգելափակումա մի քանի րոպե կամ մի քանի ժամ հիմա դրա համար ցանկալի է որպեսզի ձեր հեռախոսային հավելվածներից ներբեռնեք IS EU login-ը կոչվում այսինքն լոգոյով այդ EU login-ը կարող եք ակտիվացնել ձեր մատնահետքով կամ չգիտեմ ինչ որ փոքրիկ PIN կոդով լավ եւ հաջորդ անգամ երբ որ դուք ուզում եք մուտք գործել ձեր պորտալ, այստեղ password հավաքելու փող արեն, դուք կարող եք ընտրել այստեղ ներկայացված տարբերակներից մեկը, օրինակ, դուք ուզում եք SMS տանալ ձեր հեռախոսին, կամ ուզում եք 6 հատանոց նիշ, մեկանգամյա կոդ ստանալ հավելվածին, կամ ուզում եք, ես ընտրել եմ ամենահեշտ տարբերակը, ոչ թե 6 հատանոց կոդ է գալիս եւ այլն, այլ մտնում եմ իմ հեռախոսային հարաբերացի login, մատնահետքով մտնում եմ այնտեղ, մի հատ continue բառը հայտնվում, continue-ն հենց սեղմը, իսկ continue բառը լինում այն ժամանակ, երբ որ ես իմ desktop laptop-ից ցանկանում եմ մտնել իմեջ, հա? Պետք continue սեղմը, վերջ, ինքը ավտոմատ login-ը անում համակարգչում, laptop-ում։ Ու ցանկալի է այդ երկրորդ անվտանգային մակարդակը եւս ակտիվացնել, ինչի, որտեղ ամեն անգամ, երբ որ դուք մենակ կոդով եք, password-ով եք ուզում մտնել, ինքը հարցնում է, ակտիվացված չի, ուզում եք ակտիվացնեմ։ Անընդհատ հարցնում է, ավելի լավ մի անգամ ակտիվացնեք, կրծնեք այդ բանից։ Եվ մի հանգամանքի վրա եւս ուշացում դարձնեք, ձեր password-ը 6 ամիսը 1-ին ակտիվանում է։ Այսինքն 6 ամիսը 1 դուք ստիպած եք լինելու ձեր password-ը փոխել։ Այսքանը